Բարև ձեզ, իրավունքների դաղավարում հյուրընկալել ենք Քրիստոնյա Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Ստասուն Դպիր Հակոբյանի, շնորհակալություն պարոն Հակոբյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հակոբյան, այս նախընտրական թողուբոհի շրջանում մենք տեղյակ ենք, որ դուք նախաձեռնությամբ ենք հանդես եկել հունիսի 19-ին, կայանալու է այն, ինչ մտադրվել եք, խնդրեմ կբացեք փակագծերը, թե ինչ եք պատրաստվում անել։ Նախ Քրիստոնյա Հայաստան կուսակցության կողմից ուզում եմ ողջունել մեր հայ քրիստոնյա ժողովրդին։ Մենք ուխտագնացություն ենք կազմակերպում ազատության հրապարակում ու տեղից դեպի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցի պետք է քայլերդ կատարենք։ Հունիսի 19-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչի գյուտն աշխարհած տոնին բոլոր հայ քրիստոնյաները քահանաներով, սարկավագներով, շապիկներով, խաչվարներով, դրոշներով հավաքվում են Երևանի օպերայի հարակից ազատության հրապարակում։ Հայտարարությունը արդեն հրապարակված է ստեյության նախաձեռնության մասին, հա, կներկայացնեք ինչու, հա, այս ընտրության թողուբոհին որոշեցիք այսպես ասած ուխտագնացությամբ հանդես գալ։ Ճիշտն ասած, մենք մեր ուսակցությամբ որոշեցինք, որովհետև երկիրը ահավոր ահրելի ճգնաժամի մեջ էր, որոշեցինք մեր աղոթներով, մեր սրբակենցաղ Աստծո հավատքով այդ քայլերը կատարել, որովհետև մեր ազգի հավատքի դարձի ապաշխարության կարգ կատարել, մեր ազգի բարօրության համար անմիջապես ընտրությունների օրը, որովհետև մենք ուզում ենք, որ մեր ազգը միավորված տեսնենք, չարությամբ լցված մեկը մեկի հանդեպ չտեսնենք մեր ազգին։ Դրա համար մեր գլխավոր խորհրդանիշներն էր, որ կարանայինք այդ օրը, մենք անպայման գոնե լռության օրը մեր Աստծո շնորը արտահայտել, մեր Մայր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում, որովհետև Գրիգոր Լուսավորիչը մեր գլխավոր վարդապետն է։ Մենք առաջի քրիստոնյազն ենք, միշտ պարծենում ենք, որ առաջի քրիստոնյազն ենք, բայց քրիստոնավայել ապրելու համար պետք է, որ մենք հիշենք մեր Գրիգոր Լուսավորիչի սրբակենցաղ բոլոր վարքն ու կարգը։ Դրա համար մենք որոշեցինք այդ օրը անպայման այդ արարողությունը կատարել հենց այդ օրը։ Պարոն Հակոբյան, պատրաստվում եք ընտրություններին մասնակցող 26 քաղաքական ուժերին ևս հրավիրել այս ուխտագնացությանը, թե այս նախաձեռնությունը կլինի միայն ձեր կուսակցությանը։ Դե ովքեր կցանկանան, հող մասնակցեն, հայտարարությունը կա։ Բոլոր քրիստոնյաներն էլ պարտավոր են մասնակցեն, որովհետև եթե իրանք քրիստոնյային համարում պարտավոր են, եթե մկրտված քրիստոնյային հայ ազգի զավակներ են, բոլորն էլ պարտավոր են մասնակցել, որովհետև դա մեր ազգի դարձի ու մեղքերի թողության օրը պետք է լինի։ Որ մեղքերի, պարոն Հակոբյան։ Որ մենք մի քիչ իրար սիրենք, իրար հարգենք, մեր մեղքերի թողության օր հենց այդ է։ Մենք շատ ենք արդեն, ոնց որ ասած, մարդիկ չարությամբ են լսված մեկ-մեկի հանդեպ, ոչ մի ձև իրար չեն ուզում մեկը մեկին զիջել ինչ-որ տեղերում։ Դրա համար որոշեցինք, որոսի կազմակերպենք, որ ժողովուրդը մի քիչ, ոնց որ ասած, այս թողուբոյից, այս ընտրարշավի, այս խառնաշփոթներից հենց այդ օրն էլ դրել ենք լրության օրը, որ մարդիկ մասնակցեն։ Մայրաթորի կամ հոգևոր որևէ թեմի հետ համաձայնեցված է այս նախաձեռնությունը, թե սա կուսակցական ավելի շատ նախաձեռնություն է։ Չէ, մայրաթորն էլ գիտի, գիտեն, համաձայնեցված է, կմասնակցեն ուրիշ քահանաներ, ասենք տարբեր։ Պարոն Հակոբյան, հայտարարության մեջ ասված է, որ ով էլ ընտրվի, պարտավոր է հաշվի նստել դոմինանտ ուժի հայ քրիստոնյաների հետ, եթե այս իշխանությունը վերարտադրվի, այդ դեպքում դուք դեռ հույս ունեք, որ նրանք հաշվի են նստելու քրիստոնյաների հետ։ Դե ամեն ինչ հնարավոր է, ոչ մեկը Աստու գործերն են, ցավ մենք չենք կարող քննի։ Եթե Աստված կամեցել է, որ պետք է այս իշխանությունը ընտրվի, ուրեմն այդպես պետք է լինի։ Մենք Աստուծո առաջ երբեք չենք կարող ինչ որ բան կողնորոշել։ Եվ ձեր կուսակցության մասին, այն նոր է գրանցվել, ինչի արդիվ շնորհավորում եմ։ Ինչ դիրքորոշում ունի կուսակցությունը, հա, այսօր քրիստոնեական կուսակցությունների պակաս քաղաքական ներկապնակում չկա, հա,
քրիստոնյա ժողովրդական, քրիստոնյա դեմոկրատական, այլ կուսակցություններ, որոնք էլի իրենց հրճակում են քրիստոնեական, բայց իրականում բավական հեռու են այդ արժեքներից։ Մենք ճիշտ ասած շատ երկար ենք պատրաստվել քրիստոնյա Հայաստան կուսակցությանս ստեղծմանը։ Էսի նոր չի էս կուսակցությունը ստեղծվելու, ասենք հենց առաջի տարին չի, էսի երկար ժամանակ։ Ժամանակահատվածում ասենք մենք միշտ որ Գրիգոր Լուսավորիչի տոներին, որ ասենք այցելել ենք իր անվան եկեղեցիները, միշտ մեր ասենք մեջ եղել այդ բանը, որ մենք պետք է ստեղծենք այդ կուսակցությունը, իսկական հայ քրիստոնական կուսակցություն։ Դե կա քրիստոնա դեմոկրատական, դրանք ասենք իրանց, մենք ունենք մեր սահմանադրությունը, մենք աստվածաշնչյան ոգով այդ սահմանադրությունը լրիվ հատատ նստել ենք, ահագին ասենք այդ 5 տարվա մեջ սահմանադրություն ենք ստեղծել ու լրիվ ավետարանի հիմունքներով, իսկական քրիստոնական հայկական կենցաղով։ Ինչպես եք անելու, որ հանրությունը, այսպես ասած, ուշադրությունը սևեռի այս ուղությամբ, հա, հիմա գիտեք քաղաքական, այսպես ասած, գործընթացներում բոլորովին այլ է իրավիճակը, բոլորը միմյանց հայհոյում են, վիրավորում են, ու այս ամենի զուգահեռ ձեր նախաձեռնությունը, հա, ինչպես եք դուք փորձելու հետարքիր դառնալ նաև հանրությանն ու քաղաքական դաշտին։ Դե մենք արդեն ասենք հրատարակել ենք սահմանադրության ասենք օրինակը, որը որ մենք փոփոխություններ ենք կատարել սահմանադրության մեջ ավետարան օրենքներով, դրանք մի քանի անգամ ասենք եղել է, որ ասենց կազմակերպել ենք հավաքներ կուսակցության ժողովներում, արտահայտվել ենք, ասենք եղել է, ու այտենց կամաս-կամաս դե նոր կուսակցություն է ստեղծված, դե ժողովրդին մեր ասենք ամեն ինչով պետք է հայտնի դարձնենք, որ մենք ինչ ձևի կուսակցություն ենք, ինչի համար ենք եկել։ Հենց այնպես չի քրիստոնյա անունը մեր կուսակցության վրա։ Մենք բուն քրիստոնյա Հայաստան, որ անվանել ենք, հենց այդ դրա նպատակով ենք անվանել, որ մենք քրիստոսի օրենքներով շարժվենք։ Հավատում եք, որ դարձի է գալու այս ժողովուրդը եւ ու դեպրեսիությամբ։ Դե ասենք դրդա թագավորի ժամանակ էլ ոչ մեկը չէր հավատում, բայց դարձի բերեց Գրիգոր Լուսավորիչը մեր հայոց ազգին։ Հիմա մի նոր Գրիգոր Լուսավորիչ չունենք, պարոն Հակոբյան։ Չենք կարա ասի։ Ոչ մեկը չգիտի վաղը ինչ կլինի։ Մենք ասենք չենք կարա որոշի, թե ինչ կլինի, ոչ մեկ չգիտի։ Դրա համար էլ մենք ինչքան կարանք կպայքարենք մեր մշակույթի, մեր եկեղեցական կարգ ու կանոնի համար։ Դա մեր բարձրփազան պարտականությունն է, որովհետև մեր առաքելական եկեղեցին հիմնադիրն է մեր քրիստոնյա Հայաստանի։ Առաքելական եկեղեցին շատ մեծ նշանակություն ու դեր ունի հայոց ազգի կյանքում, սա ասել գիտենք։ Որ պետականություն չենք ունեցել, եկեղեցին ա ղեկավարի, կաթողիկոսն ա ղեկավարի մեր ամբողջ։ Մենք տեսանք վերջին 3 տարին հարձակումներ կաթողիկոսի վրա, եկեղեցականների վրա, եկեղեցիների վրա, ինչ կասեք այս մասին։ Դե ինչ ասեմ, դա արդեն ոնց որ ասած ժողովուրդը հավատքից քիչ-քիչ ոնց որ թե ուզում է շեղվի, կան ասենք շատ հավատացյալ ազնիվ հավատացյալներ կան, որ ասենք իմիջալոց են հավատում մեր հավատքին, դա արդեն դրա համար էլ էս կուսակցությունը ստեղծվել է, որ ժողովրդին իմի բերի դրա համար, որ մարդիկ իրոք իմանան իրանց արմատները, իրանց հայ քրիստոնան լինելը։ Հիմնական կուսակցության ստեղծման աղբյուրներից մեկը դա է։ Այն ասենք եկեղեցուն այդ հալածել է, ամեն ինչը մենք բացատրենք ոնց պետք է լինի, ոնց պետք է չլինի։ Այն ինչ տեղի ունեցավ, հա, նկատի ունեմ պատերազմը, նաև մեր մեղքերի հետևանքներ, պարոն Հակոբյան։ Այո, այս մեր մեղքերի հետևանքներ։ Ու նկատի մենք մեր ազգը, մեր ազգի ընդհանրապես զավակները շատ են, ասենք ինձ են անում, որ մեկը մեկին ասենք չհարգի, չսիրի, հենց մեր մեղքերի հետևանքով, մեծամասնությունը մեր մեղքերի հետևանքով էլ է, այդ էլ իր նշանակությունն ունի այդ պատերազմը։ Բայց զոհվեցին ամենանմեղները։
Դե էտի մենք չենք կարա որոշի զովեցին անվերներ, էտի ոնց որ ասած ասուկ քնելի կորզն այս, ես չեմ կարա այդ բացատրել, միլիոն ու կես հայր ոչնչաց են, բայց ինչի, այդ մենակ աստված գիտի, ուրեմն դենց էլ պետք ասում, մենք ուրեմն ինչ որ մի մեղք ենք գործել, որ այդ մեղքի տակից պետք է անպայման դուրս գանք. Ինչպես ենք մաքրվելու այդ մեղքից, պարոն Հակոբյան, ինչպես ենք մաքրվելու? Դե պետք է դարձի գանք, պետք է ապաշխարենք ամբողջ ազգովի, ոնց որ Գրիգոր Լուսավորիչը ազգը հինգօրյա ծոմով պահքով ազգին դարձի բերեց, մեղա ասեցին, ծնկեցին գետին, մեղա ասեցին ու դարձի եկան քրիստոնավայել ապրելու համար, նույնպես հիմի, ժողովուրդը պետք է իրանց քրիստոնավայել ապրելու համար, պետք է իրանց մեղքերի թողություն անեն, ապաշխարության կարգ կատարեն։ Իսկ եթե երկրի ղեկավարն է այսպես ասած առաջին հենց եկեղեցական արժեքներին դեմ դուրս գալիս, դե եթե երկրի ղեկավարն է, դե պետք է պայքարենք, էդ է, եթե մենք մեր ազգային արժենքը, մեր ինքնությունը կորցրեցինք, մենք որպես ազգ ես երկրագնդի վրա ես չեմ հավատում, որ տեղ կունենա։ Ես մենակ մի բան կարամ ասեմ, եթե ինձ ասենք շատ մարդիկ հարց են տվել, թե ինչի եկե այդքան եկեղեցիներ են կառուցվում, ես էլ բացադրում եմ, մարդը, որ եթե ասենք Ռուսաստան, Ամերիկա կամ Եվրոպա, ինչի՞ մարա կառուցում, մի քիչ ասեմ, մտածեք ինչի՞ համար են կառուցում, որպես հայ մնալու համար, իրանց ինքնությունը պահելու համար, եկեղեցին հենց ենց չեն կառուցում, եկեղեցի հաճախում են, մարդիկ իրար տենում են, պատարակներ են մասնակցում, սրբակենցաղ բաներ են սովորում քահանաներից, հիմնականը դա է, մարդկանց բացադրում ենք, ասենք մարդը չի հասկանում, բայց բացադրելուց հետո մարդը շատ լավ հասկանում է այդ ինչի համար է։ Ինչ է սպասվում հունիսի 19-ին, օրակարգը կբացեք, ինչ քայլեր եք պատրաստվում անել։ Դե հունիսի 19-ին մենք վերջնականապես Գրիգոր Լուսավորիչում պետք է ապաշխարության կարգ կատարենք, ծնկենք գետին, մեղա Աստու ասենք և քահանան թողություն տա մեր մեղքերի համար, դրանից հետո արդեն կվերջացնենք մեր արարողակարգը, հիմնականը դա է։ Ու սպասենք, որ հաջորդ օրը մեր աղոթքը տեղ է հասնելու, պարոն Հակոբյան։ Ուսով ենք, ինչքան ասենք ժողովրդի քանակությունը շատելն է, այնքան ապաշխարության կարգը ազգի համար ավելի… Կան այս պահին նախաձեռնություններ, կազմակերպություններ, որոնք միացել են այս գաղափարին, թե ոչ։ Դեռ ոչ ոք չի միացել, բայց հույս ունենք մինչև ամսի 19-ը արձագանքներ կլինի։ Եվ ովքեր են այս պահին քրիստոնյա Հայաստան կուսակցության անդամները, հայտնի դեմքեր հանրությանը կան թե… Չէ, հիմնականում ասենք կան իրավաբաններ, կան ասենք պատմաբաններ, կան հասարակ ասենք գյուղացիներ, դպիրներ, այտենց մշակույթի գործիչներ կան, ունենք։ Շնորհակալություն զրույցի համար, ձեր նախաձեռնությանը, հաջողություն։ Շնորհակալություն։